հետքին Մայլսոն Լիմա ակտիվ է սկսել հանդիպումը Արարատ Արմենիան սխալ փոխանցում պարզ իրավիճակում հակագրով Վլադիմիր Ազարով Դմիտրի Լավրիշև եւ առաջն է հիմա նաեւ Արարատ Արմենիայում քանի որ Աբակումովի փոխարեն խաղում է Չուպիչը Մայրովի ճարված 3-3 սխեմայով կազմում կան որոշակի փոփոխություններ Յուսուֆ Օտուբանջո Գանայ վիճել, որովհետև կարող է միայն մեկ Մաքսիմ Մայրովիչը լինել հարցակման կրակագծում փոխացում ու վտանգ։ Իսկ Նոայի թույլ կողմը կարող է լինել հենց Դանուս Պատարուն, խոսենք անկյունային քարկումից հետո փոխացում, հարվածել է պետքի մարված եւ վերացնում ենք ընդդակը ինչ պահ։ Գրավեց Ալաշկերտի դարպաս, այսօր բորը պահեստային ռիթմում է։ Եվ Ուգոչուկ Վոլիս Օգանանը հիմա հայտնվել խոտածածկին, շատ ուժգին կարակն է լինել, այսինքն ենթադրելի է որ ինչպես նա պետք է ընդունի գնդակը, փորձի հարմարեցնել Զախին եւ այլն եւ այլն Յուսուֆ Օտուբանջո Արարատ Արմենիան 4 հաղանդ մեջ չեր հաղթել, հիմա փոխանցում հարված, որևէ մեկը չեր համարձակվի, իսկ հիմա Արաքակագրոյին առավորություն Մայլսոն Լիման է գնդակով, Լիմա, Լիմա փոխանցում դեպի Տուգանային հրապարակ Սավատներ, այս փոխանցումը Եվս մեկ պենությունն է, այսինքն ամբողջ ուժով գնալը եւ 2-0, այ քեզ, կարևոր է նաեւ այն, որ թիմը չընկճվի, այսինքն ընկճախտի մեջ չհայտնվի այդ անցնում պաշտպանությունից հարձակման, ինչքան տարածություններ կան, Մայլսոն Լիմա փոխանցում Օգանային, Օտուբանջո 3-0 պատահական ինքնագոլով, լրիվ պատահական ինքնագոլով, չկա կարոնների խախտում էլի Հարված իհարկե մրցանակներ նվաճելը միշտ էլ մեծ պատիվ է, հիմա չկար խաղես դուրս վիճակ, Օտուբանջո առաջ թողես գնդակ, Օտուբանջոն Շվագիրևն է ընդառը պատժելու, մենք դա տեսանք, ավելի ճիշտ հավասարակշռություն մի պա արդեն չկար պաշտպանության եւ հարձակման միջեւ, հիմա ստեղ չի կարծես թե ոչ մի բանի չի արձագանքը փոխանցում դեպի Տուգանային հրապարակ մանգա հարված այս գավաթում, այո, բայց կա երկու ֆուտբոլիստ որոնք հաղթել են, գավաթը վտանգավոր է, ու գոլ այև Ստեփան Չուպիչի խաղը եւ Մաքսիմ Մայրովիչ կրճատում է հաշվի տարբերությունը, վարկյաններ առաջ ուզում էի ասել, որ եթե նոան ցանկանում է որոշակի հույսեր փայփայել, ապա գոնը մինչեւ մտպիչում պետք է 1 գոլ խփի, ահա եւ այդ գոլը Մաքսիմ Մայրովիչ թիմի լավագույն ռմբարկուն է հասնում հաջողության, եւ սպասենք թե ինչ տեղի ունեցավ, տեսնենք ինչ եղավ։ Շուպիչը գնդակը նվիրեց Մայրովիչին եւ նա շատ արագ կողմնորոշվեց, հարվածեց։ Այսակը հակագրո Օտուբանջո լավ փոխանցում էր Օգանա։ Մենմենակ է մնում Շվագիրևի դիմաց եւ 4-1։ Հերթական անգամ շա եւ հիմա էլ Արարատ Արմենիան համարժեք պատասխան կտա Մայլսոն Լիմա։ Դավ չհասկացան իրար, այլ ուղղությամբ երկու ֆուտբոլիստները պահեստային ռիթմում են, Մալաքյանը նույնպես, Ալեքսը նույնպես եւ Վարդան Մովսիսյանը Նոայից նույնպես։ Բոլորը Աչից համար 27 Ֆուրջել Նարսինգ եւ երկու հարցակվող համար 24 Յուսուֆ Օլայտանոն եւ Վլադիմիր Ազարով, համար 15 Մաքսիմ Մայրովիչ եւ համար 31 Դմիտրի Լավրիշև փոխությունը տեղի ունեցավ։ Ստանդարտ հիմա փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, Արմենիան 1 գոլ էլ խփի, կլինի 5-1, արդեն ինտրիգա ինչ որ իրավիճակները կոմբինացված են, հիանալի է Օտուբանջո փոխանցում, ուժեղ էր այս փոխանցումը, բայց Անելյանը ասում էին վնասված է, բայց այստեղ ցտում է մի փոքր այլ քննիրը, վտանգավոր է, գրողում է հարված եւ հրաշալի հարված է Եվ 11 մետրանոցը նշանակում կնապատկերը դիտենք, որից հետո ես իմ կարծիքը տասում, ուզում եմ ասել, որ եթե այլ հաշիվ լիներ, գուցե չնշանակեր 11 մետրանոց, բայց ի՞նչ հարված։ Իհարկե Կիրիլ Բորներ հարված կատարողը, իսկ այստեղ Արջենտեն թույլ չտվեց Մայրով, Մաքսիմ Մայրովիչ հետ պայքարում կար խախտում եւ նրան իմ օգնությունը ցույց տալիս։ Փառա է հարված երողակի։ Դրա ներկայացնում, իսկ հիմա Վլադիմիր Ազարով կարող է փոխել հանդիպման ընթացքը եւ հիմա Ազարովն ընդդեմ Չուպիչի հարված, բայց կարելի է պետք է վերախաղարկել, կարծում եմ, որտեղ դարպասապա տերից դուրս եկավ, Եվրոպայում ամենդեպս վերախաղարկում են, բայց քանի որ գնդակը հայտնվել է դարպասում, երևի թե դրա համար որևէ միջամտություն չեղավ, ամեն դեպքում Չուպիչը անհասկանալի է թե ինչ է ցանկանում անել այդ իրավիճակում, տեսնենք կրկնապատկերը, Ազարովը
Ահա պետք էր վերախաղ, այսինքն միջազգային կանոնների համաձայն մի քանի օր առաջ, մի քանի օր չէ, մոտ 1-2 շաբաթ առաջ Բարսելոնա Ատլետիկո, ով է լինելու հիմա կենտրոնական արձակվողը, վտանգավոր է օրվաց շեղեր, դա կատարություն ունեցել է այդ սպորտաձևում, հիմա էլ կարող է ֆուտբոլում նույնը տեղի ունենալ, վտանգավոր է, հարված, գոլ, 3-4, կամբեք! Անձրևը Նոայի կողմից է առաջ մղեց Նոային, կարծես նոր ուժեր հաղորդեց եւ հաշիվը արդեն տայթակեց պաշտպանը, Կիրիլ Բորը ամենի սկսեց եւ Միխայիլ Կովալը, Երևանի թիմը, իսկ Արարատ Արմենյան ոչ, այստեղ եւս մեկ անգամ Վլադիմիր Ազարովը փոխանցեց, հաղարկեցին գնդակը եւ բիլիարդային ոչի հարված կատարեց, ուղիղ դեպի գնդակով կենտրոնը տեղափոխվում, փոխանցում դեպի աջ, այստեղից եւս մեկ հարված բարձրեր, նորից Ֆուրջել ոչ, Ուգոչուկ Մուլիս Օգանային, Օգանը երկար է մտածում, ի վերջո փոխանցել Նարսինգին, Օտուբանջան կատարում է այդ փոխանցումը, Տուգանային հրապարակում է Արարատ Արմենիայի կիսապաշտպանը, փոխանցման ճանապարհը դիպումը, անցնում է հակագրոհին Նոան Պավել Դեոբալդ փոխանցում հետ, Դանուս Պատարու սպասում է փոխանցման, Կիրիլ Բորը ստանում է փոխանցումը, մտավ Տուգանային հրապարակ, Դանուս Պատարու, գոլ, գոլ, ջորջ, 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 սա խելայեղություն է բարեկամներ, սա անհավանական խելայեղություն է, ընդամենը վարկյանները առաջ խոսեցինք Կիրիլ Բորի եւ Դանուս Պատարուի համագործակցության մասին եւ նրանք արարեցին այս գոլը, այս հրաշալի հակագրոհը նրանք ձեռնարկեցին եւ Դանուս Պատարուն, որ այսօր խաղում էր որպես ձախ պաշտպան, եզրափակեց Կիրիլ Բորի փոխանցումը, ահա տեսեք, հիանալի հակագրոհ էր սա, աչով հարվածեց Դանուս Պատարուն եւ 4-4, ինչ է ֆուտբոլիստը պետք է սովորի, ահա մեզ ինչ որ բան են փորձում ցույց տալ, բայց չկա ռիսկը խաղի, իսկ այստեղ փորձում եմ գտնել Արթուր Դանիելյանին, նա միացել էր գրոհին երևի թե, որովհետեւ աչ պաշտպանի դիրքը տվյալ պարագայում փակում էր Կոջոն, իհարկե այստեղ պարզ է հակագրոհը Արարատ Արմենիայի պաշտպանությունում բացեր կային ու շատ լավ կողմնորոշվեց Նոան, ինչպես անում էր Արարատ Արմենիան առաջին խաղակեսում, գրոհում է Արարատ Արմենիան, փոխանցում, ինչպես լավ հանդես եկավ առաջին կեսը, իհարկե դա պետք է ընդգծել, տալիս հիմա Ազարովը, նա էլ կատարելու է փոխանցումը, քանդվեց պատը փոխանցում, բայց շատ վստահ հեռացրեցին գնդակը, Եմզիս ուսում է միակ, այն է նրա գործառույթների շրջանակ այստեղ, ու ավելի մեծ օգուտ է տալիս թիմին, ահա եւ Ազարովը, չհացրեց արվածել Ազարովը, բայց ռիսկ չարեց, ավելի ճիշտ արված, դարպասածողն է բրկում, եւս մեկ հնարավորություն, ուր է փոխանցումը, այ քեզ, նախորդ մրցավեճում կրկին երկրորդ կեսում խաղադաշ դուրս եկավ Հերվի, փոխանցումը մնում են գնդակով, փոխանցում, եւս մեկ փոխանցում դեպի այստեղը, եւ ոչ, այստեղ էլ արդեն կարելի է, ինչպեսի մանկական սկալներ են թույլ տալիս, Բոր, Կիրիլ Բորը գնդակով է, ոչ, երբ է եղել, դա բոլորս էլ գիտենք, վտանգավոր է հիմա փոխանցում, ոչ, խաղարկում են այս անկյունայինը, Ազարով փոխանցում, արված չկա, ոչ, չկա արված, Էդգար Գրիգորյանն է այստեղ, փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, չկա ձեռքով խաղ, ֆուտբոլիստներով Մալաքյանին թույլ չտվեցին ոչինչ անել, իսկ հիմա ինչ կլինի, Ռոկաս Կրուշնաուսկաս, դեպի աջ կարելի էր փոխանցել, Տուգանային դեղին Կարմիր, Կրուշնաուսկասն է խոտած ասկին եւ Կարմիրը լինելու, միանշանակ Կարմիր, Կոջոն է ստանում Կարմիրը, սա 2-0, երկուսով են դուրս եկել, Կոջոն ընդամենը նախանցած տուրում Կարմիր քարտ ստացավ Ալաշկերտի հետ խաղում, փաստորեն հերթական անգամ իր թիմին թողնելու է 10 հոգով, տվյալ իրավիճակում գուցե արդարացված է Կոջոյի այսպիսի գործողությունը, այլ ելք չուներ Ալֆոնսե Կասեկոջոն, այստեղ Կիրիլ ոչ, Սերգեյ Դմիտրիևն էր առաջ շարժվում, շուտ էր պետք կատարել այդ փոխանցումը, նախ այստեղ Կոջոն խախտեց, Կոջոն ամեն ինչ արեց, եթե հարվածի հիմա, եթե հարվածի հիմա, հարվածել է հիմա պետք, ուր, ինչի համար, բաց էր անկյունը, լրիվ, լրիվ բաց էր, եւ վերջ բարեկամ, ու նաեւ հիշենք այդ 1 գոլն էլ Նոան խփեց Արարատ Արմենիայի սխալից հետո, ժամանակ
վտանգավոր էր։ Եվս մեկ անկյունային հավանապ Բորնե գնդակով։ Փոխանցում դեպի Տուգանային հրապարակ։ Հարված եւ որսում է Ալեքսն է։ Կիրիլ Բորը գնդակով է։ Բոր փոխանցում է պետք կատարել, ուշացավ։ Ուշացավ փոխանցումը։ Դե! Հարված ոչ ստացվեց։ Եվս մեկ հնարավորություն։ Հերվից արված Էդգար Գրիգորյան արված հետ է մղում Չուպիչը Տիրը չեմպիոնական մրցավազքում Օտուբանջո Զաքարիա Սանոգո Շվագիրևն է փրկում Բրավո Գուցե ի զարմանս շատերի խաղի որակը չէր դուժում դրանից Նապետյան փոխանցում Տուգանայի հրապարակ գուզը հաղթեց Եկրիլ Բոր Կիրիլ Բոր Արված զարպասին եւ հերացնում է գնդակը Ստեփան Չուպիչը Օտուբանջո խախտում։ Սանը բայց հետո մյուս թիմերը սկսեցին աստիճանաբար թափ հավաքել։ Վտանգավոր է հիմա ներքուտ եւ 11 Պետրանոցը նշանակում գլխավոր մրցավարը։ Որպեսզի ինտրիգը պահպանվի, բայց դա էլ է ոչինչ։ Արված եւ գոլ! Գոլ 5-4! 5-4 Նոա 5-4 Նոա Բարեկամներ, ուղղակի սա ֆանտաստիկ սցենար է, չգիտենք թե ով է գրել այս հանդիպան սցենարը, բայց նա մեզ կատվածահար է անում ուղղակի Փայլուն հանդիպում է եւ Վլադիմիր Ազարովը շատ լավ իրացրեց, պատկերացրեք ինչքան պատասխանատու պահ էր սա, ինչ լարվածություն կար, սակայն ահա Իգոր Պիկուշչակի այս անձնավորության թիմը խփում է 5-րդ գոլը գերկամային որակներ։ Ինչպիսի երկրորդ խաղակես անցկացրեց նույն չի ոչ, փոխանցում դեպի առաջ, հեռացված է գնդակը։ Օտուբանջո, Օտուբանջո, ուր էր Օտուբանջոն այս 70 րոպեի ընթացքում։ Վտանգավոր է Օտուբանջո, հարված! Սավեն Օվանիսյանը եւս պատրաստ է ընչացես ուլիչը արված եւ հետ է մղ եւ այսպես արված կոն ինչը շատ կարեւոր է արված արված եւ գոլ 1-1 11 մետրանոց արվածաշարում նույնպես Մենեզես արված եւ գոլ ին պետք է հետևենք արված բարձր Նորմալակյանն իր վրա Արված եւ հետ է մղում դարաջ Ստեփան Չուպիչը Լիվերպուլի լեգենդար դարպասապայի արված գոլ 2 Ֆոտուբանջո դեմ Մաքսիմ Շվագիրովի արված գոլ Ցուկա օրինաչափություն արված գոլ Արված եւ գոլ շատ հանգի Կովալենկո արված գոլ Դեր հանդես գալիս 2018 թվականին հարված գնդակ ինչ չեմ ուզում ասել ես ոչինչ չեմ ուզում ասել եւ հիմա հարվածելու է Դմիտրի Գուզը հարված գոլ լավ չէր գնդակի կարծես թե հիմա հարվածելու է Կրուչկովը հարված գոլ ինչ են ան Թեշվագիրով Դանիելյան հարված եւ Ստեփան Չուպիչի Կրուշնաուսկաս հարված գոլ գոլ եւ նոն աղթող է դառնում նոն Տիբետայստանի գավաթի խաղարկության աղթողն է առաջին անգամ իր պատմության մեջ եւ ամեն ինչ պատրաստ է գավաթը հանձնելու բարեկամներ այո նոն Տիբետայստանի գավաթի խաղարկության աղթողն է Շնորհավորում ենք իհարկե, շնորհավորում ենք, հորդորում ենք Արարատ Արմենիայի երկրպագուների ինչ հուսալքվել, ավարտում ենք այսօրվա մեր ռեպորտաժը սիրելի բարեկամներ։ Շնորհակալություն ենք հայտնում ուշադրության համար, շատ հետաքրքիր հանդիպում էր, որը դեռ երկար կհիշենք ու կքննարկենք։ Շնորհակալություն նաև հերարձակումը կազմակերպած ամբողջ անձնակազմին, հանդիպումը ձեզ համար մեկնաբանեցին Ռոբերտ Գասպարյանը եւ Արման Աբելյանը, միշտ նոր հանդիպում։ Ուրախանանք հայկական ֆուտբոլով միասին բարեկամներ, ցտեսություն։